ամեն ինչ արվեստում սկսվում է պայմանավորվածությունից։ Դիտողը եւ ստեղծագործողը պայման են կապում։ Ստեղծագործողն առաջարկում է. «Արի քեզ խափեմ»։ Դիտողը համաձայնում է. «Խնդրեմ, խափիր»։ Բայց խափիր այնպես, որ իմ սրտի, իմ հոգու, իմ մտքի եւ իմ զգայարանների վրա ազդես, որ ինձ վարակես, հուզես, զարմացնես, ուրախացնես ու վերափոխես։ Վերափոխես այնպես, որ այս դահլիճից ելնելիս ես ուրիշ տրամադրություն ունենամ, ես ուրիշ լինեմ, այլ աչքերով նայեմ աշխարհին, մարդկանց։ ուցուն թվականի օգոստոսի 27-ին Հայ ֆիլմինգից ստեղծվեց կինոդերասանի թատրոն ստուդիան։ Բառացիորեն ոչինչ չկար բացի ցանկությունից, բայց գուցե դա էլ այնքան քիչ չէր։ Անբացատրելի մի երուզար սկսվեց։ Հավաքվել էին համախոհների մի խումբ, ովքեր որոշել էին շատ կարևոր մի բան անել՝ մեծ զգացմունքներ արտասնել, մարդկանց առաջ նորանոր հարցեր դնել։ Հենրիկ Մալյանի սաները պատրաստ էին ընդվզել թատերական քննադատների դեմ, նոր խոսք ասել, բոլորովին այլ մտածումներով ներկայանալ, նոր գույն ու դրամատրություն ստեղծել։ մեկ թվականին ես եղել եմ Մալյանի բոլոր կուրսերի հետ եւ Մալյանի հետ։ Ավարտելուց հետո ես պիտի մեկնեի շրջան եւ այսպես տխուր քայլում էի փողոցով, հանկարծ հանդիպեցի Հենրիկ Մալյանին։ Ոգևորված, ուրեմն ես հենց որ տեսա, մոտեցա, ինքը ոգևորված ասեց. «Հա, ինչ կա»։ Ասի դե ինչ պիտի լինի Հենրիկ Սոնենիչ։ Դիպլոմը ստացա, արդեն պիտի գնամ շրջան աշխատելու»։ Ասեց. «Խենթես ինչ ես թատրոն ենք բացում»։ Եվ այստեղ ուրեմն իմ հարցերը լուծվեց։ Զարմանալիորեն ուրիշ մտածողությամբ էր կուրս հավաքում, ակադեմիական կեցվածքից հեռու, ավելի շատ հոգեբան, մարդուն էր աշխարհը տեսնելու եւ գնահատելու վարպետ։ Տաղանդի աստիճանը նշանակություն չուներ, մարդու մեջ փնտրում էր բարին, պայծառը, հենց մարդուն։ Ասեմ, որ Հենրիկ Մալյանը յուրօրինակ ձևով էր իր կուրսը հավաքում, ոչ նշված չափանիշներով, ոչ նախատեսված ինչ-որ ցուցակներով կամ զանգերով, դա ես չեմ հավատում եւ չեմ կարող հավատալ ընդհանրապես, որովհետեւ ինչ ինձ հետ է եղել, դա ես հո կենթանի վկանեմ դրա։ Ես Թումանյան փողոցում ասնելիս պատահաբար տեսա Հենրիկ Մալյանին, ինչպես ճանաչեցի, որտեղ ես ճանաչում եմ, ուղղակի հետաքրքվում էի բոլոր արվեստի գործիչներով, նրանց աշխատանքներով, նրանց գործերով, երաժշտությամբ, ամեն ինչ, ես արվեստասեր էի։ Ու երբ որ տեսա Հենրիկ Մալյանին, ակամայից հայացքս ուղղեցի նրան, ինձ ինքը շատ հասարակ բարևեց։ Երբ որ բարևեց, իմ հոգին թրթռաց, սիրտս թփրտաց, ինչ որ չգիտեմ, անհասկանալի բան կատարվեց ինձ հետ, զարմացա, թե ինչպես կարելի է այդ մարդ ինձ բարևումը։ Ես էլ բարևեցի, ասեցի, ինչ եք անում, որտեղ եք սովորում։ Ասացի, համալսարանում, տնտեսագիտականում։ Որ կուրս եք? Ասացի, երկրորդ։ Դա իմ միջալուց մայիս ամիսն էր մոտավորապես։ Ասեցի, ես էս տարի մանկավարժական ինստիտուտում կուրս եմ հավաքելու, կգաք ինձ մոտ սովորելու։ Ասեցի, ինչպես, ես արդեն սովորում եմ։ Ասեց, դուրս եկեք, ընտեղից եկեք, մանկավարժականի ռեժիսորականը, իմ կուրս, դու կընդունվեք հաստատ։ Շատ հետաքրքիր էր մեր ընդունելության քննությունը, որտեվ դա քննություն չէր, դա մի ուրիշ տեսակ քննություն էր, երևի թե կյանքի քննություն էր, եւ
իմ վրա շատ տարինակ տպավորություն թողեց, երբ առաջին անգամ ես մտա դուրը բացեցի Աստծի բարև ձեզ քնությանը առաջին տուրին, նա ինձ նայելով երեք քայլ եկա առաջ և ասեց, որ դուք ընդունված եք, շատ տարինակ էր, զարմանալի էր, հետագայում ես հասկացա, թե ինչպես էր ինքը ընտրում մարդկանց, ինչպես էր ընտրում դերասանին, ինչպես էր զգում տեսակը, գույնը, որտև բավական էր, որ ինքը նա էր, տվյալ անձնավորությանը, նա էր աչքերին և հասկանար, ով էր դիմացը կանգնած։ Եվ այսպես կինոմիության շենքի մի փոքրիկ, շատ փոքրիկ դահլիճ տրամադրվեց թատրոն ստուդիային։ Բեմը նույնպես փոքր է, փոխարենը կամ մեծ ոգևորություն, հավատ ու ընկերություն։ Եվ իհարկե Թումանյան, ինչից եւ սկսվեց թատրոնի գործունեությունը։ Թումանյանը օգնում է մեզ մանուկ մնալ, օգնում է մեզ իմաստուն եւ հասուն լինել, առանց որի չկա ազգային արվեստ, ազգային գրականություն ու չկա նաեւ ազգային թատրոն։ Այսպիսին է մեր թատրոն ստուդիան այսօր, գրում է Հենրիկ Մալյանը։ Թումանյանի հեքիաթները նախատեսված են 1-ից մինչև 91 տարեկան մարդկանց համար, ասում է Մալյանը, իսկ օտարերկրացի հանդիսատեսը զարմանում է։ Չափազանց ազգային է, չափազանց գունեղ, այդքան ռիթմիկ, նույն ռիթմով սկսում ու ավարտում եք, բայց չէ որ հեքիաթը հեքիաթ է։ Երբ շփումները եղան Հենրիկ Մալյանի հետ, զգացի, որ անչափ մեծ բաց ունեմ, ուղղակի բոբիկը զգացի ինձ իր հետ շփվելիս, որովհետև զգացի, որ ասենք չգիտեմ լավ մեր պատմությունը, կային մութ, մեծ մութ անցքեր, որոնք զգացի կարիքը լրացնելու, որովհետև այդ շփումների ժամանակ անչափ կարևոր դարձավ ինձ համար, չէր ստացվում, ինչ պիտի լիներ իմ տպավորությամբ, իմ կարծիքով, ու ասենք դպրոցում էինք անցել հայ ժողովրդի պատմությունը, անցել էինք ինստիտուտում հայ ժողովրդի պատմությունը, ու զգում էի, որ չգիտեմ, ես այնքան բան կա, որ չգիտեմ, չգիտեմ մեր ծեսերը, մեր ավանդությունները, շատ-շատ բան, ու ստիպված եղա զբաղվել դրանով շատ լուրջ, գնացել եմ, նստել եմ մատենադարանում մի 6 ամիս, որ այդ բաները կարողանամ իմանալ, սովորել, լրացնել, մանավանդ առիթ եղավ այգեկցին բեմադրել, ու այգեկցու միջնադարյան այդ նյութին այդքան լավ ծանոթ չէի, տեղյակ չէի, ստիպված եղա այդ դրանք լրացնել այդ ձևով, ու շատ մի կարևոր բան ինձ համար պարզ դարձավ, որ իր հետ շփումների շնորհիվ իմ մեջ արթնացան իսկական հայի բջիջները, որոնք քնած էին, թե մեռած էին, չգիտեմ, բայց դրանք արթնացան։ Մտածողությամբ վարակված երիտասարդները միայն իրենց հատուկ երկխոսությունն ունեն հանդիսատեսի հետ, քանզի Մալյանը և խոսքի, և մտածողության մեջ սահմաններ չուներ։ Երբ փորձ էր անում, մեզ համար տոն էր, նրա միտքը, խոսքը, շարժումը մի ամբողջ ներկայացում էր, նա խաղ էր անում ինքն իր հետ, մեզ հետ, հանդիսատեսի, երբեք չէր սովորեցնում, սիրում էր կրկնել, վայ այն ուսուցչին, որ միայն սովորեցնում է, նույն ընթացքում ոչինչ չսովորելով։ Շատ էր սիրում մի պատմություն պատմել, որը մի պատմվածք էր Յուգոսլավի գրողի, թե ինչպես մի աղջնակ նստած իր տան առաջ խաղում է տիկնիկի հետ և մի տղամարդ է անցնում կողքից և նկատելով, որ աղջկա տիկնիկը գլուխը բացակամի չկա, տիկնիկը գլուխ չունի, ասում է, որ ինչպես ես խաղում այդ տիկնիկի հետ, թե ինչու, որովհետև այդ տիկնիկը գլուխ չունի, ինչպես ես խաղում անգլուխ տիկնիկի հետ, աղջիկը ասում է, ոչ, իմ տիկնիկը ունի գլուխ, չունի, և աղջիկը ասում է, չէ, իմ տիկնիկը ունի գլուխ ու պարզապես դուք խաղալ չգիտեք, այդ գիրքը միշտ պահում էր իր պայուսակում, որտեվ խաղը
իր կարծիքով դա ստեղծագործության հիմքն է եւ խաղը գալիս է մանկությունից եւ մանկությունն է դառնում։ Ահա հենց այդ խաղ անել իմանալուց է սկսվում ամեն ինչ։ Ստեղծագործելու առաջին պայմանը սա է։ Ունեն իրենց հեղինակներն ու խաղում էին։ Այգեկցի, Դեմիրճյան, Սարոյան, Նուշիչ, Չեխով, Այվազյան, Շտոկ, Դեկամերոն։ Իհարկե այն տարիներին մեծամարտակցություն պիտի ունենայր նման բեմադրություններ անելու համար, սակայն ով կարող էր Մալյանին արգելել։ Նրա համար գրախոսություն ասվածը ծիծաղելի էր։ Կան մարդիկ, որոնք չեն ընդունում թատրոնի մեջ տեսակը, ասում էր նա, եւ փառք Աստծո, ուրեմն թատրոն ենք։ Այս առումով բացառիկ էր Մալյանը։ Նրա ուժը մեզ թև էր տալիս, մենք թրիչքի մեջ էինք։ Ինքը պարտավորված էր զգում ընդհանրապես, նույնիսկ կոպիտ չի, բայց այդպես էր, հետևորդ թողնելու, հետևորդ պատրաստելու հարցում, իրոք որ բացառիկ էր այդ առումով եւ ոչ մի խանդ նախանց լինում, չէ այդպես, որ ինչի ես եմ, ես պիտի լինեմ եւ կարող եմ ես լինել այդպես, իր մոտ դա չկար եւ ինքը անպայման այդ մտահոգությունը ուներ։ Թատրոնում եղած ժամանակ էլի միայն իր մոտ եմ նկատել, որ ոչ մի անգամ ինքը չէր մտածի, որ ես անեմ այս բեմադրությունը եւ վերջ։ Ինչ որ բոլոր թատրոնի ռեժիսորներին առանձնահատուկ է դա։ Ինքը հնարավորություն էր տալիս իր բոլոր կրծեր ընկերներին, որ բեմադրություններ անեն։ Երբ մենք հանձնում էինք Դեկամերոն ներկայացումը, հանձնումից առաջ այդ պրեմիերայից առաջ մի 15 օր առավոտից ուշ երեկո փորձում էինք, այսինքն առավոտ ժամը 19-ին անցկես գալիս էինք եւ բաժանվում էինք իրարից ժամը 6:30-ից 7-ին, նույնիսկ մեր ուտելիքը մեզ հետ բերում էինք եւ անընդհատ աշխատում էինք, ամառ էր, շոգ էր, քրտինքը վրաներիցս գնում էր, բայց այդ գերագույն հաճույքը ես որ ստանում էի աշխատելու ժամանակ, աշխատելու ընթացքում, իմ գործով զբաղվելու ընթացքում, նման հաճույք, նման 15 օր ես իմ կյանքում չեմ ունեցել, ոչ մի ռեժիսորի հետ, ոչ մի բեմադրության մեջ։ Հենրիկ Մալյանը զարմանալի մարդ էր ուղղակի, զարմանալի ամեն առումով, մտածելակերպով, դերասանի հետ աշխատելու ձևով, եւ հետո էսպիսի մի բան ուներ, երբ որ ուզում էին թատրոնի այս կամ այն դերասանին, այն ժամանակ կոմսոմոլի դափնեկի, չգիտեմ, նման կոչումներ կար, նա ասում էր կամ բոլորին, կամ ոչ մեկին, կամ եթե ուղևորություն էր լինում որևէ երկիր, ես հիշում եմ կարծեմ մի անգամ ասացին, որ 8% թատրոնից պետք է Անգլիա գնանք, որտեղ ավել մարդ չեն կարող տանել, իսկ 8% մենք ինչ-որ բան կարող ենք անել, ինքը ասեց, չէ, ասեց, կամ բոլորը, կամ ոչ մեկը։ Սիրում էր, որ թատրոնը հավասար լինի բոլորի համար, համերաշխ ընտանիքի պես։ Ռեժիսոր դերասան սահմաններ չկար, չկային նաև հաջող ու անհաջող դերասաններ։ Վայ մեզ, եթե մեր թատրոնում հայտնվեն ընտրյալներ, աստղեր։ Չափազանց նրբանկատ էր բոլորի հանդեպ, չէր ուզում, որ թատրոնի ներսը ցավի, ատում էր սուտը, և կարող էր չափազանց սուր լինել խոսքի մեջ, հաճախ դաժանության հասնող, բայց զարմանալիորեն ճիշտ։ Թատրոնից գնացել է թատրոնի օդը, թատերական մթնոլորտը, ասում էր նա։ Ըստ որում գնացել է ոչ միայն դահլիճից ու սրահներից, այլև բեմի այս կողմից, կուլիսներից։ Ես չգիտեմ, ով է այդ հարցում ավելի մեղավոր, ռեժիսորը թե դերասանը։ Մեզ սովորեցնում էր շատ իր լինել ամեն մեկի հանդեպ, տեսնել ամեն ինչ, տեսնել ուրիշի ցավը, ապրել դրանով եւ առանց նկատելու դու չես կարող վերարտադրել որևէ կերպար։ Եվ պատահական չի մի բան, որ բոլոր դուրս մղվածները, այսինքն ես համարում եի վանված հոգիներ, ովքեր չընդունվեցին թատերական ինստիտուտում, Մալյանը հավաքեց բոլորին եւ ապացուցեց, որ անպիտան մեկը չկա աշխարում։ Եթե կա մեկը, որ այդքան սիրում է եւ տարիներ շարունակ ուզում է արվեստում որևէ գործ անել, ուրեմն ինքը պատահական մեկը չի։ Եվ այդ բոլոր վանված հոգիների հետ արեց բեմադրություններ,
դեռ ինստիտուտում արդեն կուրսը համարվում էր որպես թատրոն։ Ցավոք սրտի ես չճանաչեցի Հենրիկ Մալյանին, բայց արդեն 88 թվականին ավարտելով Մոսկվայի կինոակադեմիան, որը հենց ուղեկրով արդեն նախատեսված էր հենց այս թատրոնի համար, մենք 12 շրջանավարտներ էինք, բոլորս հայ, դա ազգային կուրս էր, այսպես ասած, Մոսկվայում, որ 4 տարի սովորեցինք, վերադարձանք ու առաջի անգամ, երբ ներկայացումը նայեցի հենց այս դահլիճում, դա Հովհաննես Թումանյանի հեքիաթներն էր, ու ես զգացի այն հեքիաթը, որ միանգամից ծնվեց իմ մեջ թատրոն հասկացողության իմաստով։ Կենդանի մարդիկ խաղում էին տարբեր հեքիաթային հերոսներ, սկսած շնչավոր առարկան, շնչավորից մինչև անշունչ առարկաները, դա ինձ շատ հետաքրքրեց։ Եվ ես մինչև հիմա հպարտանում եմ, որ չճանաչելով Հենրիկ Մալյանին, միևնույնը ես ապրեցի նրա շնչով, դաստիարակվեցի արդեն 16 տարի է, դաստիարակվում եմ և դեռ հնարավորություն ունեմ դաստիարակվել այդ շնչով և կայանալ որպես դերասան այդ շնչով։ Ու ես ինձ համարում եմ այդ երջանիկ մարդկանցից մեկը, որ ապրում է այդ օդի մեջ Հենրիկ Մալյանի ստեղծած մշակութային օդի մեջ։ Աշխատում էր Կարոտ ֆիլմի սցենարի վրա։ Ինքն իրեն ոգևորում էր, սիրում էր ապրել և զուգահեռ աշխատել։ Նայում էր մարդկանց զարմանում արածի ու չարածի, այսինքն կյանքի վրա ու ստեղծագործում, բայց հոգում ծվարած մի կարոտ, հոգու պակասի, մարդկային ջերմության, ընկերոջ ամուր ուսի կարոտը խռոված էր պահում աշխարից։ Թվում էր այլևս ոչինչ չէր ոգևորում իրեն, չափազանց հիասթափված ու խռոված էր մարդկանցից, ինչպես պոետը կասեր. «Վստահեցին ոմանք ինձ, հոգիս դարձավ գաղտնարան, վստահեցի շատերին, գաղտնիք սարան ու տարան»։ 1988 թվական, Արցախյան շարժում, ազգային զարթոնքի տարիներ ու չարաբաստիկ մարտի 14։ Այո, Մալյանը զարմացնելու նպատակ չուներ, բայց մենք զարմանում ենք։ Մալյանը նպատակ չուներ հիացնելու, բայց մենք հիանում ենք։ Ռուբեն Զարյան։ Ահա արդեն 17 տարի է, ինչ մեր մեծ վարպետը, Հենրիկ Մալյանը մեզ հետ չի, բայց էլի մեզ հետ է։ Առաջին իսկ հանդիպմանը չճանաչելով անգամ զգում էիր, որ մեծ մարդ է կանգնած կողքիդ։ Շրջապատը մի տեսակ լուսավորվում էր, գունավորվում։ Ազնիվ էր մեծից փոքրի նկատմամբ, այսինքն ազնիվ էր ինքն իր նկատմամբ։ Մալյանին հիշելիս ակամայից մանկանում ես, մաքրվում։ Մեր կողքին երազի մեջ անընդհատ մեզ օրորեց ու երազի մեջ էլ թողեց գնաց։ Չհասցրեցինք վայելել ներկայությունը։ Այսօր նրա անհրաժեշտությունը ավելի քան ունենք։ Որբության ցավը միշտ կա, նրա հոգու հետ են կապում մեր վաղվա օրն ու այսպես ապրում։ Հենրիկ Մալյանը մեծ հոգեբան էր, մեծ փիլիսոփա էր, ու Հենրիկ Մալյանը հենց այնպես դերասաներ չէր ընտրում, մարդիկ չէր ընտրում, ինքը նայում էր այդ ահնավորության մեջ ինչ կա, ամենակարևորը ներսին է, հոգին, ու տարբեր բնավորության տիպի անձնավորություններ էր հավաքում մի տեղ, մի տանիքի տակ, ու կարևորը գիտեք որն էր, որ ասենք թե տարբեր բնավորությունների տեր էինք, տարբեր խարակտեր, ամեն մեկը իր պոզու պոչով, բայց ներսում կար մի ընդհանուր ոգի, կար մի ընդհանուր ուժ, որը որ բոլորին միացնում էր իրար։ Ու դա թատրոնին պահում է մինչև այսօր, ու թատրոնը երբեք չի մահանա, քանի որ Հենրիկ Մալյանը ստեղծել է ոչ միայն թատրոն, ստեղծել է նաև դպրոց, ու այդ դպրոցը հավերժ ապրելու է։ Հենրիկ Մալյանի մահից հետո Գրիգոր Բաբայանի ներկայությունը մեր կողքին հեքիաթի շարունակության պես մի բան էր։ Մարդ, ով ներասանը լինելով հավատարի մեր Մալյանի ոգուն, նրա տեսակին, տաղանդավոր ռեժիսոր, որ բեմադրեց Կարոտ ներկայացումը, Հենրիկ Մալյանի հիշատակին։ Մեծ հուզմունքն ու կորուստի ցավը դեռ չէր սպիացել։ Բոլորս ոգևորված մեծ նվիրումով խմբվեցինք այդ գաղափարի շուրջ ու ներկայացումը կայացավ։
ես երկար ժամանակ չէի կարողանում նորից վերադառնալ թատրոն, քանի որ թատրոն հենց կինոյի տանն էր, որտեվ այդ հուշերը անդադար վերապրելը շատ ծանր է, շատ դաժան է։ Եվ իր աշակերտը, կարող եմ ասել ամենասիրելի եւ ամենատաղանդավոր աշակերտն է, Գրիգոր Բաբայանը, որ անցյալ տարի մահացավ, եկավ մեր տուն եւ պարզապես խնդրեց, որպեսզի ես վերադառնամ թատրոն, քանի որ շատ կարեւոր գործ էին ձեռնարկել, մի ներկայացում, որը նվիրվելու էր Հենրիկ Մալանի հիշատակին, դա Հրաչյա Քոչարի կարոտն վիպակն էր, եւ հենց Մալանը այդ ֆիլմի սցենարի վրա էր աշխատում հենց այդ օրերին, եւ Գրիգորի մտահաղացումն էր դա, բեմադրել կարոտ ներկայացումը եւ նվիրել Հենրիկ Մալանի հիշատակին ներկայացումը, եւ հենց դրանով ինձ համոզեց պարզապես, որ վերադառնամ թատրոն։ Այսօր թատրոնի հեքիաթը պահում են այդ նույն համախոհներն ու Հենրիկ Մալյանի դուստրը՝ Նարինե Մալյանը։ Նրա բեմադրությամբ ցեղի ֆիզիոլոգիան ներկայացումը մի յուրօրինակ խոնարհում է Հենրիկ Մալյանի կատարած գործի առաջ։ Ես ուրախ եմ, որ Նարինե Մալյանը հարազատ մնաց մեր թատրոնի քաղաքականությանը եւ բեմադրվեց Աղասի Այվազյանի ցեղի ֆիզիոլոգիան, որտեղ ներգրաված են 4 թե 5 պատմվածքներ։ Պատկերացրեք, որ այդ բեմադրությունը, որին եւ մեր, ասենք, կոնցեպցիան է թատրոնի եւ քաղաքականությունը պահպանել ենք, մնացել է։ Ու ինձ համար շատ հարազատ է այս ներկայացումը եւ շատ սիրում եմ, չթվա, որ ինքնա գովազդով եմ զբաղվում, բայց իրոք շատ եմ սիրում այդ ներկայացումը ու միշտ աշխատում եմ սպասել, թե երբ պետք է խաղանք կարոտով, որպեսզի նորից ես խաղամ։ Շատ լավ հարցեր ա բարձրացված, որտեղ գործի մեջ կան եւ մարդկային վերաբերմունքը, եւ անցյալի մասին կա բարձրացված հարցեր եղերնի հետ կապված, եւ կա ապագայի մասին, ուրեմն հարցեր, որ բոլոր դեպքերում մարդը միշտ նայում է դեպի ապագան ու հուսով է, որ ազգը կմեծանա, ազգը կշատանա, լավ մարդիկ ավելի շատ կլինեն։ Այդ առումով Նարինե Մալյանը բեմադրեց այս ներկայացումը, որի համար ես շատ-շատ շնորհակալ եմ, ու կարծում եմ մենք շարունակենք այս քաղաքականությունը, որը վերաբերում է մեզ որպես այդ հարազատ ձև։ Հենրիկ Մալյանի թատրոնը ճակատագրական է եղել իմ ընտանիքի համար, որովհետև նախ ծնողներս են աշխատել այս թատրոնում, համարյա թատրոնի հիմնադրման օրից։ Նրանք Թիֆլիսի թատրոնում էին աշխատում, մահայրս էր, մայրս էլ, եւ Հենրիկ Մալյանի հրավերով տեղափոխվեցին Երևան, իր թատրոնը նորաստեղծ, եւ այնպես ստացվեց, որ ես էլ թատերականությունը ավարտելուց հետո 2000 թվականին միացա այս թատրոնի խմբին ու մինչ այսօր աշխատում եմ իրենց հետ։ Ուզում եմ ասել, որ ես խաղում եմ հիմա թատրոնի Հովհաննես Թումանյանի հեքիաթների ներկայացման մեջ, եւ հիմա մենք պատրաստում ենք, այսինքն վերականգնում ենք երկու հին ներկայացումներ, դա Նուշի Չինգնակենսագրությունը եւ Հրաչյա Քոչարի կարոտ ներկայացումը, որտեղ ես ընդգրկվում եմ։ Հրաչյա Քոչարի կարոտ ներկայացման մեջ ես պիտի խաղամ մորս, մամաներ խաղում այդ կերպարը, դա թարգմանչուին է, երկու դեսպանների, Ռուսաստանի եւ Թուրքիայի դեսպանների միջև գտնվում է թարգմանչուին, որը թարգմանում է շատ կարեւոր մի կտոր ներկայացման մեջ հայերեն։ Լավ, հադին է, ռուտին է, շատին է, մատին է, հերս է, ես էի, գնացին, ոսի, գնացի մարդի, ունեցա մորթի, գդակը պոպոս, անումը, կեկոս։
Այս բեմում հանդիսատեսը մասնակից է դառնում մեծ տխրությունների կամ մեծ ուրախությունների, սակայն չի տեսնում այն ամենը, ինչ բեմից դուրս է, եւ փառք Աստծո։ Տեսնում է պայծառ դեմքեր, ոգևորություն, ժպիտ, բայց թատրոնում շատ տխուր պահեր էլ կան, տարածքի խնդիրը։ Պատկերացրեք, դերասանները ներկայացմանը պատրաստվում են երկու արտակնոցների արանքում, հանդիսատեսի հետաքրքրաշարժ աչքերից պատասպարվելով շարժական պատնեշների ետևում։ Համաձայնեք, որ շատ վիրավորական է։ Հույս ունենք, որ կինոմատոգրաֆիստների միությունն ու Հայֆիլմ կինոստուդիան այս խնդրի լուծումը կգտնեն։ Եվ Հենրիկ Մալյանի անունը կրող կինոդերասանի թատրոն ստուդիան կներկայանա հանդիսատեսին ըստ արժանվույն։ Այսօր բազմաթիվ մեծ ու փոքր թատրոններ կան։ Ինչու բազմաթիվ, որովհետև առայժմ դրանց որակին ականատես չենք լինում։ Այսօր գերիշխողը քանակն է, ու մեկ էլ գեղարվեստական ղեկավարներն ու տնորենները, ովքեր իրենց ճաշակով են սոս գրամցնում թատրոն կոչվածը։ Այնինչ մալյանականների բեմելու խնդիրը առավել քան արդիական է մեր հանդիսատեսներից համար, քանզի հայի ոգին, հայկական թատրոնի ոգին մեծավ մասամբ տեսնում ենք մալյանականների մատուցմանը։ Թող որ Հենրիկ Մալյանի իմաստուն խոսքերը որպես պատգամ հնչեն թատրոնի օդը շնչող մարդկանց համար։ Վայ մեզ, եթե մի օր մենք կորցնենք ստուդիականության մեր հավատամքը։ Վայ մեզ, եթե մեր թատրոնում հայտնվեն ընտրյալներ, աստղեր։ Վայ մեզ, եթե մերոնցից ոմանք տիտխոսների ու շքանշանների մոլուցքով վարակվեն։